Գնացին։ Վիկոյիկ, ծնունդը շնորհավոր։ Ինձ համար լավագույն պարուհի, լավագույն ընկերուհի, լավ մարդ, լավ գործընկերուհի, չգիտեմ, համով նանուլի լավագույն մամա։ Շնորհավորում եմ։ Ուզում եմ, որ միշտ երջանիկ լինես, ժպտաս, սիրես, սիրվես, գնահատված լինես և լիքը-լիքը հաջողություններ քո իսկ ասպարեզում։ Շնորհավորում եմ և մաղթում եմ, որ միշտ լինես ուրախ, երջանիկ և իհարկե առողջ։ Ողջույն, իմ սիրելի Վիկա, ծնունդդ շնորհավորում, իմ թանկ ընկեր։ Ուզում եմ, որ քո բոլոր նվիրական երազանքներն իրականանան, որ դու միշտ այսքան բարի լինես, ոնց որ կաս։ Սիրում եմ քեզ անսահման, ուզում եմ, որ այն ամենը, ինչ որ դու տեսնում ես քո Ամարասի կողքին, իմ Ամարասի կողքին իրականություն դառնա, ու դու ոչ միայն լինես մեր մոտ Հայաստանում, մեր բեմերում, այլև համաշխարհային բեմերում։ Սիրում եմ քեզ։ Վիկ ջան, շնորհավորում եմ ծննդյանդ տոնը, ցանկանում եմ քեզ ամենալավն ու բարին, այն ինչ որ պետք է յուրաքանչյուր կնոջը լիովին երջանիկ լինելու համար դու ունես։ Ուզում եմ, որ այդ ամենը պահպանես ու էլ ավելի շատ կատարելագործես ժամանակի ընթացքում։ Ու հուսով եմ, որ օրերից մի օր քեզ կտեսնենք նաև միջազգային հարթակից, քեզ նորանոր նվաճումներ, նորանոր համագործակցություններ, մի խոսքով քեզ շատ-շատ սիրում եմ։ Վիկ ջան, շնորհավորում եմ ծննդյանդ տարեդարձը, մաղթում աշխարհի ամենալավ բաները, լինես կյանքում միշտ հաջողակ, առողջ, երջանիկ։ Շատ ուրախ եմ, որ ճանաչում եմ քեզ նման բարի ու լավ մարդու։ Ես քեզ շատ-շատ սիրում եմ։ Սրտան շնորհավորում եմ մեզ համար շատ թանկ մի մարդու, Վիկա Մարտիրոսյանի ծննդյան օրը, ցանկանում ամենալավն ու բարին իրեն և իր ընտանիքին։ Վիկ ջան, ցանկանում եմ, որ միշտ լինես երջանիկ, շրջապատված լինես միշտ քեզ գնահատող մարդկանցով, մենք քեզ շատ սիրում ենք։ Վիկ ջան, շնորհավորում եմ ծննդյանդ օրը, քեզ ցանկանամ միայն առողջություն, որպեսզի այն ինչ դու ձեռք ես բերել ու ինչ ունես, այդ ամենը երկար տարիներ վայելես։ Իմ շատ սիրելի Վիկ ջան, ես նույնպես սիրով շնորհավորում եմ քո ծննդյան տարեդարձը։ Ես քեզ արդեն կարող եմ համարել ինձ ընկերուհի, հրաշալի մարդ, արհեստավարժ պարուհի։ Դու և քո ընտանիքը, հրաշալի ընտանիքի հետ միասին լինես ուրախ, առողջ, երջանիկ, հաջողակ։ Մենք քեզ շատ-շատ սիրում ենք։ Վիկ ջան, սրտան շնորհավորում եմ ծննդյանդ օրը, ցանկանում եմ, որ միշտ ժպտաս, ուրախ լինես ու քո ներկայությամբ միշտ բոլորիս ուրախացնես։ Շնորհավորում եմ։ Բարի երեկո բոլորին, ողջունում եմ բոլոր հավաքվածներին և շատ առանձնահատուկ ուզում եմ շնորհավորել իմ շատ սիրելի Վիկային։ Ավելորդ բաներ չեմ ուզում մաղթել, դու ամեն ինչ ունես։ Ուզում եմ, որ միշտ քո կյանքում այդ ամեն ինչը պահպանվի ու միշտ շրջապատված լինես քեզ շատ սիրող մարդկանցով։ Նրանք շատ-շատ են, իսկ դա ինձ թվում է յուրաքանչյուր մարդու համար մեծ երջանկություն է։ Եղիր այսպես երջանիկ, ոնց կաս, հրաշալի ընտանիքիդ հետ միասին և թող Աստված պահապան լինի քեզ քո կյանքի բոլոր օրերում։ Քեզ շատ եմ սիրում, շնորհավոր ևս մեկ անգամ։ Սիրով ուզում եմ ողջունել ու շնորհավորել ինձ համար շատ թանկ մի անձնավորության ծննդյան տարեդարձը։ Վիկ ջան, շնորհավորում եմ, ցանկանում եմ քեզ ամենալավն ու բարին։ Ուզում եմ, որ երջանիկ լինես քո ընտանիքի հետ միասին և լինես անպակաս քո շատ ընկերների կողքից։ Կրկին անգամ շնորհավոր, քեզ ամենալավն ու բարին եմ ցանկանում։ Ուրեմն, ընդհանրապես, որ մարդուն ուզում են բարի մաղթանք ասեն, մի շաբլոն են ասում, բայց այն մարդկանց, որ շատ ես սիրում, ուզում ես անընդմեջ խոսալ։ Ես շաբլոն բարի մաղթանքներից հեռու եմ, որովհետև թամադա չեմ, բայց իմ ամենամտերիմ ու հարազատ ընկերուհուն կարամ ասեմ, որ իմ համար կապ չունի, դու ունես ստուդիա, պարող ես, թե 10 հատ աստղի հետ շփվում ես։ Ես սիրում եմ քո մարդ տեսակը, քո եսը։ Ուզում եմ, որ միշտ կողքիս լինես, լինեմ ստեղ, թե Միացյալ Նահանգներում։ Այ լավ մարդ, ես քեզ շատ սիրում եմ ու ծնունդդ շնորհավորում եմ։ Ուզում եմ այդ քո փոքրիկ ամուր ընտանիքը այնքան մեծանա, որ ստուդիայում բացվի մի խումբ, որ մենակ Վիկայի ծնած երեխաներն են լինելու, բայց պարող մի տան մեջ այդքան շատ պետոս մեղք է։ Ես մաղթում եմ քեզ առողջություն, հաջողություն, Վիկուլս, ես քեզ շատ սիրում եմ ու մնացածը պաչպչոցով ասելու եմ ծննդյանդ օրը։ Ես քեզ շատ սիրում եմ։ Վիկային ճանաչում եմ վաղուց արդեն, չեմ ասի քանի տարի։ Ինքը իմ համար այն մարդկանցից էր կամ այն մարդն էր, ով որ առաջինը Հայաստան բերեց պոպ պարային արվեստը, որը այն ժամանակվա համար մանավանդ այնքան նորություն էր ու այնքան թարմություն էր, որ միանգամից ինձ թվում է բոլորի ուշադրությունը գրավեց, բայց եթե մի կողմ դնենք այդ պրոֆեսիոնալ կողմը ու վերցնենք Վիկայի մարդկային տեսակը, շատ ավելի կարևորում եմ, որ այսքան ժամանակ շարունակել են, գուցե ոչ շատ հաճախ, բայց շփվել ու միշտ եղել է հաճելի, միշտ եղել է անկեղծ։ Ես ինչ-որ մի ժամանակ նույնիսկ Վիկայի մոտ գնում էի պարի, ինչքան էլ դա տարօրինակ հնչի ընկերներս հետ, ու այդ շատ ուրախ օրեր էին։ Ես հուսով եմ, որ Վիկան կշարունակի իր գործը պրոֆեսիոնալ առումով, այսինքն այն ինչ որ ինքը անում է շատ կարևոր է, բայց նաև մարդկային առումով ինքը միշտ եղել է շատ լավ մարդ ու միշտ մնա այդպիսին հասնող ու բարի։ Ես ինչ կարելի է մաղթել մարդուն, որը կարծես թե կյանքում ամեն ինչ ունի, հա, երևի անսահման երջանկություն, որտեղ մնացած ամեն ինչը ինքը իր ձեռքերով է կերտել իր ընտանիքի հետ միասին ու լիքը եռանդ, ուժ, աշխատելու ցանկություն ու էլ ավելի հաջողություններ։ Քեզ շատ-շատ սիրում եմ, Վիկ ջան։ Այսօր մեր շատ սիրելի Վիկայի ծնունդն է ու ասեմ, որ Վիկան ինձ համար բացի լավ պարուսույց լինելուց նաև շատ լավ մարդ է, ես հասցրել եմ իրան ճանաչել։ Իմ համար շատ կարևոր է մարդկային հատկանիշներից բացի, որ մարդու կողքը լինի շատ կոմֆորտ, այ Վիկան հենց այն մարդկանցից է, որի կողքը կարող ես քեզ շատ լավ զգալ, շատ հանգիստ, շատ կոմֆորտ, ինքը քո շուրջը կարողանում է ստեղծել այդ մթնոլորտը։ Մի խոսքով շատ երկար կարող եմ խոսել և շատ լավ հատկանիշներով բնութագրել Վիկային, բայց այս պահին ցանկանում եմ ուղղակի ասել շնորհավորում եմ ծնունդդ Վիկ ջան, մաղթում եմ, որ միշտ առողջ լինես, միշտ լինես երջանիկ, միշտ այնքան մտքեր ունենաս, որ բոլորին զարմացնես, իհարկե բեմականացումների տեսքով, և ամենակարևորը քո ընտանիքի հետ մեկտեղ շատ երջանիկ լինես։ Շնորհավորում եմ 30-ամյակի կապակցությամբ, շատ եմ սիրում քեզ, շատ լավ մարդ ես, շատ լավ ընկեր ես, քո հետ միշտ հաճելի է աշխատել, շփվել, եղիր միշտ նույնն է, չփոխվես հանկարծ։ Վիկ ջան, միանում եմ բոլոր շնորհավորանքներին, մենք քեզ շատ սիրում ենք, շնորհավորում ենք, ուզում ենք, որ լինես երջանիկ, միշտ մեր հետ, մեր շատ սիրելի ընկեր Ամարասի Վիկա ջան։ Վիկուլ ջան, ես քեզ շնորհավորում եմ և ցանկանում եմ լիքը ուրախ օրեր, որպեսզի դու անընդհատ ժպտաս, որովհետև ես քեզ հենց այդպիսին եմ ճանաչում։ Ցավոք սրտի այս տարի ևս ներկա չեմ գտնվելու, բայց գիտեմ, որ ամեն ինչ շատ ուրախ է անցնելու։ Մուա, լիքը սեր եմ քեզ ցանկանում։ Վիկ ջան, ծնունդդ շնորհավոր։ Ցանկանում եմ քեզ մենակ շատ սեր, որպես մասնագետ դու արդեն լավագույններից լավագույնն ես, որպես մամա, որպես կին, որպես ընկեր, ոնց որ ասած 10 բալանոց սիստեմում Վիկան ամեն ինչը 10-ի արել է։ Մաղթում եմ քեզ, Վիկ ջան, մենակ շատ սեր, քեզ, քո ընտանիքին, քո երեխեքին, աշակերտներին, Նանուլին, Պետոյին, բոլորին, բոլորին, բոլորին շատ սեր, երջանկություն, միշտ մեր կողքին լինեք։ Ծնունդդ շնորհավոր, Վիկ ջան։ Ծնունդդ շնորհավոր, իմ շատ սիրելի ընկեր ջան։ Քեզ ցանկանում եմ մեծ սեր, լինես առողջ, հարուստ, երջանիկ, կնոջդ հետ միասին, Պետո ջան։ Ծնունդդ շնորհավոր։ Վիկ ջան, մենք բոլորս հավաքվում ենք, իրար հերթ չտալով քեզ շնորհավորենք։ Ուզում եմ ես միանամ բոլոր շնորհավորանքներին, դու գիտես, թե ես ինչ կարամ ուզեմ քեզ ամենալավ, ամենաբարին քո ընտանիքի հետ միասին, քո աղջկա հետ միասին, քեզ հարազատ լավ շրջապատող մարդկանց հետ միասին։ Ես համոզված եմ, որ քո հարազատների շարքում դու ինձ անպայման ի նկատի ես ունենում, ես քեզ պաչում եմ պինդ, գրկում եմ, թող ուրախ տարեդարձ լինի քո համար այս տարի։ Ինչ ասեմ, դու գիտես իմ սրտի մաղթանքները քեզ։ Ուզում եմ, որ միշտ լավ լինես։ Շնորհավոր քեզ։